Զորամասերից մեկի պահպանության տեղամասում համաճարայակցի կողմից արձակված կրակոցի մահացու վիրավորում է ստացել 1996 թվականի ծնված Նարեկ Ադիբեկյանը։ Զինծառայողին սպանելու կասկածանքով ձերբակալվել է ծառայակիցը։ Իրանում կրկին երկրաշարժ է եղել։ Այսօր տեղական ժամանակով 12:43-ի սահմաններում 5.9 մագնիտյուդով երկրաշարժ է եղել Իրանում։ Ստորգետնյա ցնցմանուշ գնությունը էպիկենտրոնում կազմել է 7-ից 8 բալ։ Նախնական տվյալներով զոհերի և ավերվածությունների մասին տեղեկություններ չկան։ ԵԱՀԿ-ում Ռուսաստանի ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչի համոզմամբ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման բանակցությունների վերսկսման եւ լարվածությունների մեղմացման տեսակետից 2017 թվականը կարևոր տարի է համարվում։ Հոկտեմբերի 16-ին Ժնևում Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների հանդիպումը նոր հույսեր ներշնչեց այս հակամարտության կարգավորման ուղղությամբ, ասել է Լուկաշևիչը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է 35,000 եվրո փողատուցում վճարել Լեռնային Ղարաբաղից տեղահանված ընտանիքին։ Վերոնշյալ հայցը ներկայացվել էր 2006 թվականին Լեռնային Ղարաբաղի հակամարտության ժամանակ տեղահանված բնակիչ Մինաս Սարգսյանի կողմից։ Վերջինս հայտնել էր, որ տունը քանդել են և իր սեփական բնակավայրից բռնի արտաքսել։ Նա 300,000 եվրոյի չափով փողատուցում էր պահանջել։ Այսօր Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջոնաթան Լակոտը խոսել է Հայաստանի Հանրապետության Եվրամիության համաձայնագրի նոր հեռանկարների մասին։ Լակոտի խոսքով Հայաստանի Հանրապետության Եվրամիության համաձայնագիրը նոր հեռանկարներ է բացում համագործակցության համար։ Այսօրվա դրությամբ այն միակ համաձայնագիրն է, որը ստորագրվել է ԵԱՏՄ անդամ պետության հետ։ Համաձայնագրի կարևորությունը հենց դա է, որ լինելով ԵԱՏՄ անդամ Հայաստանը կարող է առանձնահատուկ հարաբերություն ունենալ Եվրամիության հետ, նշեց դեսպանը։